15 տարի արդեն խնդիր ունեի հոդերի հետ կապված։ Հոդերի։ Կոնքադրային հոդս, ինքը վնասված էր 15 տարի։ Դեղերով, բանով վերականգնվել էր, բայց արդեն այս ստրեսային վիճակն են քյոմագի արալ, նևրոզից գլխացավեր, անքնություն, ու այդ մի առաջին այցի ժամանակ մի անգամից ես թեթևություն զգացի։ Դոկտորին օժը մի անգամից զգացա։ Ու հիմա երիկամները խնդիր էլ ունեի, վիրահատվալ եմ երիկամնես, բայց ապարդյուն, արդյունք չի ելել, այդ խնդիրն էլ է լուծվել, հիմա երիկամներս երեք անգամ թրջվել եմ անձրևի տակ եմ ընկալ, այսօր ջերմում չում, զարմանալի, զարմանալի է իմ դեպքում, որ միշտ ջերմում էի, միշտ թույլ էի, տեղաս էլ չում կրացա երկնամ նորմալ, նորմալ շորք եմ ինձ ատե։ Մեզ լիարժեք մարդուն դոկտորի շնորհիվ։